Դատարանը քննում է պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի եւ Զենքի մատակարարումներով զբաղվող պատրոն Դավո անունով հայտնի Դավիթ Գալստյանի կալանավորման միջնորդությունները եւ Տոնոյանի եւ Գալստյանի պաշտպանները հայտնել են, որ իրենց պաշտպանյալները չեն ընդունում իրենց առաջադրված մեղադրանքները։ Լիտվայի կառավարությունը որոշում է կայացրել Հայաստանին նվիրաբերել Մոդեռնա ընկերության արտադրած Spikevax պատվաստանյութի 50,000 դեղաչափ։ Պատվաստանյութը Հայաստան կհասնի հոկտեմբերի առաջին օրերին։ Հայաստանում պատվաստման բացարձակ հակացություն ունեցող աշխատող անձինք կազատվեն ՊՇՌ թեստ կամ պատվաստումը հաստատող սերտիֆիկատ ներկայացնելու պարտավորությունից, եթե ներկայացնեն համապատասխան բժշկական փաստաթուղթ, այդնել են առողջապահության նախարարությունից։ Դրան հակառակ պատվաստման ժամանակավոր հակացություն ունեցող աշխատողները պարտավոր են ՊՇՌ թեստ հանձնել։ Արցախի օկուպացված Վարանդա Ֆիզուլիի շրջանում որոնումների ընթացքում հայտնաբերվել է պատերազմի ժամանակ զոհված եւս մեկ հայ զինծառայողի աճում, զոհվածի ինքնությունը կպարզվի փորձաքննություններով։ Երևանում 7 մարդ տունավորվել է շմոլ գազից, նրանցից 3-ը անչափահասներ են տեղափոխվել են Մուրացյան բժշկական կենտրոն, իսկ 4 չափահասները տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշումներով Հովանես Ենոքյանն ազատվել է ՀԿՑ-պետի տեղակալի պաշտոնից, իսկ Երանուհի Թումանյանցը նշանակվել է արդարադատության նախարարի տեղակալ։ Ադրբեջանի հետ հարաբերությունների սրման ֆոնին Իրանի զինված ուժերը նոր զորավարժություն են սկսում երկրի հյուսիսարևմուտքում, Նախիջևանի հետ ցամանակից շրջաններում։ Միաժամանակ հենց Նախիջևանի տարածքում շարունակվում են Թուրքիայի և Ադրբեջանի համատեղ զորավարժությունները։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է, որ Ադրբեջանը Բելարուսի ռազմավարական դաշնակից պետություն է, իսկ Հայաստանի մասին խոսելիս Լուկաշենկոն նշել է միայն ավանդական բարեկամական հարաբերությունների մասին։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հայտարարել է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինն աջակցում է Հարավային Կովկասում կայունության ապահովման համար վեցակողմ հարթակի ստեղծմանը։ Կրեմլի խոսնակն էլ հայտնել է, որ հանդիպման ժամանակ հայ-ադրբեջանական հակամարտությունը քննարկելիս Պուտինն ասել է, որ կողմերը պետք է փնտրեն փոխսիջումային լուծումներ սահմանի դելիմիտացիայի և տրանսպորտային ենթակառուցվածքների զարգացման վերաբերյալ։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին այսօր դատապարտվել է 1 տարվա ազատազրկման 2012 թվականի նախընտրական քարոզարշավի ապօրինի ֆինանսավորման գործով։ Դատարանի որոշմամբ Սարկոզին պատիժը կկրի տանը էլեկտրոնային հսկողության ներքո։